Բարի լույս, եթերում լուրերի առավոտյան թողարկումն է, ես Մերիներ Սիսյանն եմ։ Կանադայի արտաքին հարաբերությունների դեպարտամենտը ողջունել է Ադրբեջանի կողմից հայ գերիների ազատ արձակումը, ինչը ըստ Օտտավայի կարևոր քայլ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման ուղղությամբ։ Կանադան շարունակում է հանդես գալ բոլոր հայ գերիների ազատ արձակման կոչով, նշված է հայտարարությունում։ Ընտրական օրենսգրքում իրականացվում են ներառական ու թափանցիկ քաղաքական գործընթացների հիմնական փոփոխությունները, վստահեցրել է Իմ քայլը խմբակցության պատգամավոր Համազաստ Դանիելյանը։ Խորհրդարանի արտահերտ նիստում առաջին ընթերցմամբ ընդունվել է ընտրական օրենսգրքում փոփոխությունների փաթեթը, երկրորդ ընթերցումն այսօր երեկոյան է։ Հանրային հեռուստաընկերության բանավեճը կդառնա պարտադիր։ Փուլային փոփոխությունները նախատեսված էին դեռ 2019-ից, ներգրավված էին նաև խորհրդարանական ու արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերը, իսկ ամրագրման համար նախատեսված էր նաև սահմանադրական հանրաքվե, այնինչ պատերազմը փոխեց առաջնահերթություններն իրենց ելույթներում նշել են Իմ քայլի պատգամավորները։ Նախագծի վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովը տվել է դրական խորհրդատվական եզրակացություն, գոհունակություն է հայտնել նաև ԵԱՀԿ ԺՄԻԳ-ը, հիշեցրել է Լիլիթ Մակունցը։ Շատ կարևոր փոփոխություն է շեմերի հետ կապված փոփոխությունը, որով նախատեսվում է, որ կուսակցությունների շեմերը 5%-ից իջեցվում են 4%-ի։ Միևնույն ժամանակ դաշինքների հետ կապված կա փոփոխություն աճման միտումով։ Մինչև 3 կուսակցությունների դաշինքների կազման դեպքում 8%-ն է անցողիկ շեմը, իսկ 4 և ավելի կուսակցությունների դեպքում դաշինքի պարագայում 10%-ն է անցողիկ շեմը։ Հիմնավորումը մեր կողմից այն է, որ մենք հրախուսում ենք ավելի շատ կուսակցական համակարգի կայացումը և կուսակցությունների մասնակցումը ընտրություններին, դրական գործընթացներին, և հրախուսում ենք հենց այդ տրամաբանությամբ է պայմանավորված այս փոփոխությունը։ Մեկ այլ փոփոխությամբ հայտարարագրման ենթակա ծախսերի ընդլայնում ենք նախատեսում, որը նշանակում է, որ ֆինանսական գործընթացը, ֆինանսական ծախսերը լինում է ավելի թափանցիկ, և դրան է միտված այս փոփոխությունը, մասնավորապես, եթե նախկինում անվճար տրամադրվում էր գույք կամ որևէ այլ ծառայություն, և դա հնարավոր էր չհայտարարագրել, այս պարագայում դա հնարավոր չէ, և նախատեսված միավորները, այսպես ասած, նվազեցվում են։ Շատ կարևոր է նաև բանավեճերի ամրագրումը, հանրայինի եթերով, հանրային հեռուստաընկերության եթերով բանավեճերի ամրագրումը արդեն ընտրական օրենսգրքում, որը դառնում է պարտադիր պայման ընտրություններից առաջ։ Նաև երևի վերջին կետը կհասցնեմ ներկայացնել, եթե կուսակցությունների համար ընտրական գրավը ներկայումս 10 միլիոն դրամ է, ապա նոր ընտրական օրենսգրքով այն իջեցվում է 7.5 միլիոն դրամի և ավելի հասանելի ու մատչելի դարձնելու կուսակցությունների համար։ Մեկ ամսվա կտրվածքով պատմական ռեկորդ ապրիլի հարկային եկամուտը կազմել է 180 միլիարդ դրամ։ Կառավարության նիստի մեկնարկին հայտարարել է վարչապետի պաշտոնակատարը։ Բյուջեի եկամտային մասը առաջին եռամսյակում գերակատարվել է մոտ 22 միլիարդ դրամով։ Նիկոլ Փաշինյանը նաև հայտնել է, որ բիզնեսին վերադարձրել են 100 միլիարդավոր դրամների նախկինում կուտակված անհույս պարտքերը։ Գործադիրը հաստատել է նաև մայիսի 7-ից հուլիսի 31-ը ներառյալ ամառային զորակոչ և զորացրում անցկացնելու որոշման նախագիծը։ Կառավարության նիստը գործադիրի ղեկավարը բացեց տնտեսության վերականգնման դինամիկան վկայող թվերի մասին հայտարարությամբ։ Ապրիլին հարկային եկամուտները, ներառյալ դրոշմանիշային վճարները, կազմել են մոտ 180 միլիարդ դրամ։ Մեկ ամսվա ընթացքում հարկային եկամուտների պատմական ռեկորդ է Հայաստանի Հանրապետության համար։ Ճիշտ է, այստեղ կա մի փոքր կոպիտ ասած խորամանկություն, այն առումով, որ հիշում եք, որ անցյալ տարի մենք կապված կորոնավիրուսի համավարակի հետ հնարավորություն տվեցինք շահութահարկի կանխավճարներ չվճարել նախորդ տարի, և այս որոշումը նույնպես որոշակի ազդեցություն ունեցել է հավաքագրումների վրա։ Պետությունը 2018-ին մոտ 276 միլիարդ դրամ պարտք ուներ բիզնեսին, 3 տարում վերադարձվել է 200 միլիարդը։ Վարչապետի պաշտոնակատարը հիշեցրեց, ավելացված արժեքի հարկի վերադարձը միշտ եղել է խնդրահարույց, կուտակված էր նրա խոսքով 100 միլիարդավոր դրամի անհույս պարտք։ Ապրիլի դրությամբ մենք բիզնեսին հարկերի վերադարձման գծով ունենք պարտքերի պատմական մինիմում, այսինքն ապրիլի դրությամբ, ապրիլ ամսվա արդյունքներով պարտքը կազմել է 67.4 միլիարդ դրամ,
ընդվորում մենք գերազանցել ենք մեր իսկ ռեկորդը։ Հաջորդ ցուցանիշը, որին անդրադարձավ Նիկոլ Փաշինյանը, ապրիլի դրամաշրջանառության ծավալն է։ Գործարքները 8.8 միլիոն հատով կամ 24%-ով ավելի են 2019-ի ապրիլի ցուցանիշից, շրջանառության ծավալն ավելի է 130 միլիարդ դրամով կամ 26.4%-ով։ Որոշակի ազդեցություն ծավալի առումով գնաճը կունենա, բայց ուզում եմ ուշադրություն դարձնել, որ գործարքների թիվը 8.8 միլիոն հատով ավել է, և սա բավականին լավ և էական ցուցանիշ է։ 4 ամիսների եկամուտները, հարկային հավաքագրումները կազմում են 513 միլիարդ դրամ, որը նախորդ տարվանից ավել է, համադրելի ցուցանիշներից ավել է 12.3 միլիարդ դրամով։ Հայաստանը երկիր մուտքի նոր պահանջ սահմանեց։ Պատվաստման հավաստագիր կանաչ անձնագիր ունենալու դեպքում մեր երկիր գալու համար ՊՇՌ թեստ հանձնելու կարիք չի լինի։ ՊՇՌ թեստի բացասական արդյունքը և պատվաստման կանաչ անձնագիրը հավասարապես կգործեն որպես սահմանի հատման պահանջ։ Հանվել է միջև 1 տարեկան երեխաների երկիր մուտք գործելուց ՊՇՌ թեստավորման պահանջը։ Հստակեցվել է կորոնաթեստի արդյունք չունեցող հրաժարվող քաղաքացիների մեկուսացման հոսպիտալացման կարգը։ Որոշումը կարևոր է նաև վերականգնման թույլ նշաններ ցույց տվող զբոսաշրջային ոլորտի համար, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Ենթադրվում է, բոլոր երկրներում էլ արդեն կան այդ կանաչ անձնագիր կոչվածները էլեկտրոնային, և այս կարգավորումը պիտի վերաբերվի նաև նրանց, Հայաստանում կորոնավիրուսի երրորդ տալիքը կայունացման որոշակի միտումներ է ցույց տալիս։ Ժամանակը ցույց տվեց, որ Հայաստանում համավարակի կառավարումը արդյունավետ է։ Արդեն պատվաստվել է 7100 մարդ, այդ թվում կառավարության անդամների մեծ մասը։ Եթե մենք պատվաստումը հասցնենք պատշաճ մակարդակի, համոզված եմ, որ տնտեսական տեմպը ոչ միայն կպահպանվի, այլև կարագանա։ Այս առումով ես հատկապես հույս ունեմ, որ մեր բիզնես հանրության ներկայացուցիչները կխրախուսեն աշխատողներին, գործավորներին, որպեսզի կազմակերպած ձևով ընկերություններում տեղի ունենա պատվաստում։ Առողջապահության նախարարությունը նաև շրջիկ խմբեր է կազմակերպում, և մեծ ձեռնարկությունների պարագայում կարող են, ճիշտ եմ, չէ՞ հասկանում, Տիկին Ավանեսյան, մեծ ձեռնարկությունները կարող են առողջապահության նախարարության հետ պայմանավորվել, գնան տեղում իրականացնեն պատվաստումը։ Պատվաստում իրականացրած սպասարկման ոլորտի, հյուրանոցների, ռեստորանների համար կթողարկվեն տարբերանշաններ, կփակցվեն մուտքի մոտ, որ զբոսաշրջիկները ծառայությունից օգտվելիս վստահ լինեն, որ չեն վարակվի կորոնայով։ Սա պետք է լինի առաջիկայում մեր ամենօրյա աշխատանքը, նախարարություններում, գերատեսչություններում, ընկերություններում, որովհետև սա չափազանց կարևոր առողջապահական, տնտեսական և հիմա նաև քաղաքակրթական խնդիր է մեր երկիրը աշխարհի քարտեզի վրա ճիշտ դիրքավորելու առումով։ Կոչ ենք անում մեր բոլոր քաղաքացիներին պատվաստվել, որովհետև դա է այն միջոցը, որով որ աշխարհը վերջնականապես ստեսություն է ասելու այս հիվանդությանը, և հետևապես մենք մեր օրինակով նաև ցույց ենք տվել, որ դեռևս ողջ ենք պատվաստվելուց հետո։ Համաշխարհային բանկը 3.718.000 դոլար կտրամադրի Արցախում իրականացվող 4 միջոցառման համար։ 68.000-ների ծրագիրն է սրանով համաֆինանսավորելու վարձակալության 30-45.000-ական հատուցումները, և աշխատատեղերի հետ կապված ունենք ևս 2 միջոցառում։ 15 դպրոց և 10 մանկապարտեզ կառուցելու համար 2.942 միլիոն դրամով ավելացվեց կրթական գերատեսչության բյուջեն։ Որոշումը կայացվում է կատարումն մեր կարևորագույն ռազմավարական ուղություններից մեկի՝ կրթության ոլորտում իրականացվող խորքային բարեփոխումների։ Պատերազմից հետո վերականգնվում է դպրոցաշինության ծրագրի ֆինանսավորումը, զուգահեռ իրականացվում է ուսուցիչների ատեստավորումը, հեռավար կրթության ենթակառուցվածքների ստեղծումը, փոխվում է ուսուցիչների գործուղման համակարգը։ Առաջին հերթին իրականացնում ենք այն համայնքներում մանկապարտեզների կառուցումը, որտեղ համայնքը ինքը ստանձնում է, որ հետագայում ամբողջ ֆինանսական ծախսերը կհոգա։ Չափազանց կարևոր բարեփոխում, խոսքը գույքահարկի համակարգի բարեփոխումների մասին է, ինչը հնարավորություն պիտի տա
համայնքների եկամուտների ավելացման։ Շատ ուրախ եմ, որ մենք քաղաքական կամք ցուցաբերեցինք 2020 թվականի իրականացնելու, որը ֆունդամենտալ ինստիտուցիոնալ փոփոխություններ իրականացնելու մեր կյանքում։ Հայաստանում գրանցված աշխատատեղերի նորանոր պատմական ռեկորդներ ենք սահմանում, այսինքն ամեն անգամ մենք արձանագրում ենք, որ գրանցված եւ աշխատավարձ վճարող աշխատավարձերի աշխատատեղերի քանակը մեծանում է։ 1400 երեխա բոլոր մարզերում կգնա ժամանակակից մոդուլային մանկապարտեզ, թեման եզրափակեց կրթական գերատեսչության ղեկավարը Մայա Խաչատրյան, Լուրեր։ 2019-2017-ի համեմատ Հայաստանի ռազմական բյուջեն ավելացել է 102 միլիարդ դրամով, կազմել 309 միլիարդ դրամ։ Անդրադառնալով սպառազինության թեմային, հայտարարել է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Արմեն Գրիգորյանի խոսքով Ադրբեջանը շարունակաբար ռազմական բյուջեր ավելացնում, Հայաստանն այդ ուղղությամբ գրեթե ոչ մի քայլ չեր անում։ Ըստ նրա, շուտով կհրապարակվի 2016-18 թվականների համեմատ 2018-20 թվականների աշխատանքի ամփոփումը։ Անվտանգության խորհրդի քարտուղարի հավաստմամբ գրեթե բոլոր ուղություններով ավելացվել է սպառազինությունը։ Նրա անդրադարձել է նաև Սերժ Սարգսյանի հայտարարությանը, թե ԱԹՍ-ների մեծ խմբականը գնելու ծրագիրն այս իշխանությունը չեղյալ է հայտարարել։ Եթե 16-18 թվականին Սերժ Սարգսյանը ձեռք ա բերել պայմանական X քանակի ԱԹՍ-ը, մենք 18 թվականին X անգամ 7 ենք ձեռք բերել 18-20 թվականների սպառազինության մասը։ Ինչ վերաբերվում է ՍՌՏ-ի մասին, որը Սերժ Սարգսյանը խոսում է, եթե Սերժ Սարգսյանի ժամանակ պլանավորված է եղել պայմանական, ասենք, 1000 ԱԹՍ-ի ձեռք բերում, մենք այդ պլանը բարձրացրել ենք 1800-ի։ Պատվաստման շարժական կետերը հասել են նաև Վանաձոր, ջերմաչափումից ու արյան ճնշումը ստուգելուց հետո ցանկացողները նաև այստեղ են պատվաստվում ընդդեմ կորոնավիրուսի։ Առաջի կայում շարժական բուժկետերը կտեղակայվեն Լոռու մարզի մյուս քաղաքներում։ Շարժական պատվաստումային խումբը վաղ առավոտից Վանաձորի հայքի հրապարակում էր կորոնավիրուսային հիվանդությունից պաշտպանվել ցանկացողների պատվաստումը ավելի մատչելի ու հասանելի դարձնելու համար։ Կանցնում են նախնական բուժզննում, զրուցում ենք նախկին խնդիրների առկայության, որոշում ենք ցուցումները, հակացուցումները, եթե կան, ու եթե որոշումը կայացվում, որ պիտի պատվաստվի, արդեն պատվաստումը այստեղ տեղում իրականացնում ենք։ Պատվաստումները արվում է ինչպես պոլիկլինիկայում, այնպես էլ արվում է այստեղ անվտանգ պայմաններում։ Լսկույն ստուգում է, ջերմաչափումն արվում է։ Նախ չափում են պատվաստվել ցանկացողի ջերմությունը, ստուգում են սատուրացիան, հետո նոր ներարկում կատարում։ Պատահական փորձը վանցնում եմ ես, գայցի որ մարսուտ ավտոները կանգնած են, ասի նատ է պրոստո սուտ հետաքրքրվեմ, տենամ ինչ վիճակա։ Շրջիկ խմբին մոտենալուց հետո Տիգրանը որոշել է պատվաստվել, ասում է, այսպես ժամանակ է խնայում։ Պատվաստանյութը նվազեցնում է բարակվելու հավանականությունն ու թեթևացնում հիվանդության ընթացքը։ Անհրաժեշտ է, որպեսզի այս միջոցառումը ակտիվ ներգրավի բնակության այն մասը, որը չի առայժմ նաև բարեբախտաբար չի վարակվել, եւ նաեւ այն մարդիկ, որոնք ունեցել են այդ վարանքը եւ բավականին ժամանակ է անցել, ուզում անհրաժեշտ է, մենք պետք է սովորենք մեր կյանքում այս պատվաստումներին։ Շրջիկ մեքենաները առաջիկայում կլինեն նաև Լոռու մարզի այլ քաղաքներում։ Տաթևակոպյան, Կորյուն Ասլանյան, Լուրերի համար։ Շարունակեք հետևել Լուրերին, մեր հաջորդ թողարկումը ժամը 13-ին է, մինչև այդ ժամը։